Ոչինչ չեմ ուզում աշխարհից այսին։ Մի լապտեր վառվեր, գիշերվա մթին։ Մի հույս կայծ կլտար մոլող ճամփեքին։ Տուն դառնար որդին կռվից մորեքին։ Հայրը գար բերեր զարկեր ոտքերին, ու գինին ցմրուր պարպեր կենացին։ Որդից է եկել, ցնծացեք, մարդիկ, նա հաղթեց վաճ չարգազանին սաստիկ։ Կանչեր ու խմեր, վերադարձ բարի, չեք հավատում, նայեք աչքերին, կրծքին հաղթության սպին է վկա, որդից սևաթույր ամպերն է ցրել։ Այս գործին, վստահ, վեհագույն ճամփին, ընկերն է զոհվել այդ հողի վրա։ Խմենք ընկերոջ գործը հիշելով, փառք տանք ու արցունք չթափենք լացով։ Կանչեր ու խմեր, պարզեր գավաթը իր գլխից վերև, ծունկ իջներ ընկած տղերքի առաջ, անուն առանուն հիշելու նրանց։ Գրկեր իր որդու ուսը հաղթական, ու բահը հողին զարկեր քրտնած։ Տղերքի համար մի ծարդ ընկեր, հայրենիք երկիրն ապրելու համար։ Ոչինչ չեմ ուզում աշխարհից այսին։ Մի լապտեր վառվեր գիշերվա մթին, մի հույս կայծ կլտար մոլոր ճամփեքին, տուն դառնար որդին կռվից մոլեգին։